Աշխարհի 16 երկրների լավագույն հայագետները հուլիսի 19-22-ը Հայաստանում մասնակցում են հայագիտական միջազգային կոնգրեսին։ Մաշտոցյան Մատենադարանի նախաձեռնությանը արձագանքել են աշխարհի խոշոր գիտական կենտրոններ, որոնք զբաղվում են հայագիտությամբ։ Կոնգրեսը հայագիտության խթանման միջազգային հարթակ կարող է դառնալ, բացման խոսքում նշեց Մատենադարանի տնօրենը։ Շուրջ 40 հեղինակավոր հայագետներ ու միջնադարագետներ, հոգևոր ձեռագրական կենտրոնների ներկայացուցիչներ Անտիլիասից, Զմարից, Վենետիկից, Վիեննայից, Երուսաղեմից 3 օր խոսելու են հայագիտական ժամանակակից կենտրոնների, հայագիտության մարտահրավերների եւ հեռանկարների մասին։ Հայագետ Վալենտինա Կալցոլարին առաջին նիստում պատմեց Ժնևի համասարանի հայագիտության ամբիոնի մասին։ Ամբիոնը 50 տարեկան է, ստեղծվել է 1974-ին։ Եվրոպայի ամենախոշոր հայագիտական կենտրոններից է, որն առաջարկում է ուսումնառության ամբողջական ծրագիր։ Քին Միջնադարյան ժամանակակից շրջանակներուն մասին, ծերականության մասին, բադմության մասին եւ անշուշտ լեզուն գսրվեցնել, ասի գեր նշանակե կրապար, այո, որովհետեւ իմ մասնակիտությունն է, իմ առաջին մասնակիտությունս է եւ արայմ դահերեն եւ արավել հայերեն։ Ուրեմն եթե լուրիփ ձերակերին գուզեն նախեդա մասնակցիլ, հետեւիլ անոնք ամիջապես 3 լեզուները պետք է սորվին։ 2 տարի է Հարվարդում է աշխատում հայագետ Քրիստինա Մարանցին։ Ամերիկյան նշանավոր բուհում հայագիտությամբ հետաքրքրվող ուսանողների պակաս չկա։ Պրոֆեսոր Մարանցիի Հայաստանի մասին այս սեպտեմբերին կայանալիք դասընթացին արդեն 300 ուսանող է գրանցվել։ Իմ նպատակն է հայագիտության հանդեպ լայն հետաքրքրություն առաջացնել, որովհետև Հարվարդի ուսանողները կարևոր մարդիկ են դառնում, եւ անշուշտ, որպեսզի միաժամանակ բարձր մակարդակի ավարտական աշխատանքներ ստեղծվեն։ Հարկավոր է բարձրացնել եւ ընդհանուր հետաքրքրությունն ու նվիրվածությունը հայագիտությանը, եւ բարձր մակարդակի հայագիտական ուսումնասիրություններ են անհրաժեշտ։ Եվս մի նպատակ ունեմ՝ կապել հայագիտությունը համասարանի մյուս ծրագրերի եւ բաժինների հետ։ Դա Միացյալ Նահանգների ամենահեղինակավոր համալսարանից օգտվելու ահռելի մեծ հնարավորություն է։ Կոնգրեսին մասնակցում է Ճապոնիայում գտնվող հայերեն միակ ձեռագրի հետազոտող հայագետ Կարեն Համադան։ Մի քանի հայագետ կա Ճապոնիայում, հիմնականում զբաղվում են հայ ժամանակակից արվեստով։ Կարեն Համադան միակն է, որին հետաքրքրել է հայ միջնադարի պատմությունը։ Իրականում ակադեմիական կարիերաս որպես լավոնագետ եմ սկսել, բայց ինձ միշտ հետաքրքրել է կրոնը։ Սկսեցի ուսումնասիրել ռուս ուղափար եկեղեցու պատմությունը, հետո իմացա, որ հայ քրիստոնեությունը քրիստոնեական մյուս ավանդույթներից անհամեմատ ավելի հին է։ Ուստի որոշեցի ուսումնասիրել հայ եկեղեցու պատմությունը։ Երբ ասպիրանտ էի Մոսկվայում, կարդացի ներսես շնորհալու նամակների ռուսերեն թարգմանությունը։ Զարմանալի է, թե ինչ հրաշալի գրող է ապրել 12-րդ դարում։ Այնքան ափսոսեցի, որ մեզ մոտ նա հայտնի չէ, եւ որոշեցի գրաբար սովորել թարգմանել շնորհալու աշխատանքները։ Աստիճանաբար թարգմանում եմ, որ ճապոնացի ընթերցողին ծանոթացնեմ շնորհալու ստեղծագործությանը։ Ներսես շնորհալու մասին դոկտորական թեզս արդեն հրատարակվել է Ճապոնիայում։ Գիրքը երկու մասից է բաղկացած։ Մեկը շնորհալու պոեզիայի, մյուսը նրա աստվածաբանության մասին է։ Բոլոնիա մեծ համալսարանն է եւ միշտ մի քիչ դժվար է ուշադրություն դարձնելու հայագիտության վրա, այդպես որ ավելի հետաքրքրությունը մենք կարող ենք ստեղծել հայագիտության համար։ Կոնգրեսի շրջանակում կազմակերպվել էր գրատոն։ Հայագիտական գրքի միջազգային առաջին տոնավաճառին մասնակցեցին գիտական հրատարակիչները։ Մայրաթոր Սուրբ Էջմիածինը տարե շարունակ եղել է գիտության ստեղծող, ջատագով, մեկենաս, հովանավորող պահապան։ Եվ այս ավանդները առ այսօր շարունակվում են, եւ այսօրվա մեր հրատարակությունները նույնպես առնչվում են, սերտորեն առնչվում են հայագիտության տարբեր ոլորտներին ու ճյուղերին, եւ դրանց մեջ Մայրաթոր Սուրբ Էջմիածինի հրատարակությունը, թե իր պարբերական մամուլով, թե իր ուսումնասիրություններով, զբաղեցնում է կարևոր եւ առանցքային դեր։ Մեր թիկունքին Մայրաթոր Սուրբ Էջմիածինի հրատարակչության տաղավարն է, որտեղ ներկայացված են հայ միջնադարյան ձեռագրագիտության, բնագրագիտության, ցեղասպանագիտության, կրոնագիտության, մշակույթին նվիրված այնպիսի ուսումնասիրություններ, բնագրերի հրատարակություններ, որոնք իսկապես արժեք են ներկայացնում եւ յուրաքանչյուր հայագետի սեղանի գիր կարող են դառնալ դրանցից յուրաքանչյուրը։
Կոնգրեսի վերջին օրը աշխարհի տարբեր ծայրերից եկած հայագետները կանցկացնեն Վայոց ձորում և Սյունիքում, հուլիսի 22-ին Տաթևի վանքում կկայանա վիմագրագետ Մատենադարանի գիտաշխատող Արսեն Հարությունյանի Սյունյաց հոգևոր միջնաբերդը Տաթև աշխատության շնորհանդեսը։ Այնտեղ էլ կներկայացվի Մատենադարանի անգլերեն գիտական պարբերականի առաջին համարը։ Ամենալուրջ աշխատանքը սկիզբ է առնելու կոնգրեսը ամփոփելուց հետո, որովհետև բոլոր տեսակետները, բոլոր ելույթները, որոնք մենք կլսենք, կիմանանք, դրանք կենթարկվեն մանրամասն վերլուծության, կհամադրվեն և կներկայացվեն արդեն և նախարարություն, և հայագիտական կենտրոններին, այսինքն շատ բաներ այստեղից դուրս կգան, որոնք կկողմնորոշեն մեզ և Մատենադարանին մասնավորաբար, և կարծում եմ նաև գիտության, հայագիտության ոլորտում քաղաքականություն ձևակերպողներին։ Հերմինե Հակոբյան, Հարություն Տոլանյան, Եկեղեցական կյանք։